Ազգային ժողովի մեծ արգո նախագահ, հարգելի պատգամավորներ, օրակարգային այս հարցով ձեր քննարկման եմ ներկայացնում։ Պետական պաշտոններ եւ պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություն կատարելու մասին եւ պետական պաշտոններ եւ պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարձատրության մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը։ Ըստ էության նախագծային փաթեթով առաջարկում է 3 կարևոր հարցի անդրադառնալ։ Առաջինը վերաբերում է նրան, որ հակակոռուպցիոն կոմիտեի այս պայդրությամբ օպերատիվ հետախուզական գործունեություն իրականացնող ստորաբաժանումներում աշխատող աշխատակիցները իրենց յուրաքանչյուր տարվա, այսպես ասեմ, աշխատանքային ստաժի դիմաց չեն ստանում ոչ ավելավճար, ոչ էլ ավելանում են նրանց գործակիցները, չնայած որ այլ պետական մարմիներում տվյալ ստորաբաժանումներում աշխատող աշխատակիցների դեպքում գործում է կամ գործակցի աճի մեխանիզմը, կամ հավելավճարի մեխանիզմը։ Եվ ըստ էության նախագծով առաջարկվում է յուրաքանչյուր տարվա աշխատանքային ստաժի դիմաց հաշվարկել 2% հավելավճար, ընդ որում նախագծային այս փաթեթի փոփոխությունը առաջարկվում է ուժի մեջ ներել 2024 թվականի հուլիսի 1-ից։ Երկրորդ կարևոր փոփոխությունը վերաբերում է նրան, որ հատուկ հնչական ծառայության լուծարման շրջանակներում նախկին աշխատակիցները տեղափոխվել են ոչ միայն հակակոռուպցիոն կոմիտե, այլ նաև դատախազություն կամ հնչական այլ մարմիններ, եւ խնդիրեր առաջանում այն տեսանկյունից, որ նրանց արդեն իսկ աշխատ տանկային ստաժը չեր դիտարկվում հավելավճարի կոնտեքստում, ըստ այդմ առաջարկվում է այս սոցիալական երաշխիքը եւս վերականգնել այդ աշխատակիցների համար, որոնք տեղափոխված կլինեն դատախազություն կամ քնչական մարմին։ Եվ երրորդ կարևոր փոփոխությունն ըստ էության հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի վարձատրությանն է վերաբերում։ Հակակոռուպցիոն կոմիտեի նախագահը նշանակվել է շատ ավելի շուտ, քան ուժի մեջ է մտել հակակոռուպցիոն կոմիտեի մասին օրենքը, ըստ այդմ առաջարկվում է հետադարձության կանոնի ուժով սահմանել, որ կոմիտեի նախագահի վարձատրության կտորները շատ ավելի շուտ են ուժի մեջ մտնում եւ պաշտոնի նշանակման պահից մինչեւ օրենքի ուժի մեջ մտնելը ընկած ժամանակահատվածում եւս վարձատրությունը համապատասխան կերպով հաշվարկվում է եւ վճարվում կոմիտեի նախագահին։ Բյուջետային կտրվածքով թույլ տվեք նշել, քանի որ 24 թվականին է հուլիսի 1-ին է ուժի մեջ մտնում ընդհանուր առմամբ կարևոր փոփոխությունը 2% հավելավճարով, որպեսզի այս պայդրության պետական բյուջեի վրա բեր չլինի շատ, մենք նախատեսել ենք 24 թվականը, եւ ըստ մեր հաշվարկների այն կկազմի շուրջ 4.3 միլիոն դրամ։ Ինչ վերաբերում է հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի վարձատրությանը, այն կկազմի շուրջ 1.1 միլիոն դրամ, որը արդեն 21-23 մժծծ հայտում արդեն իսկ նախատեսված է եղել, հետեւաբար լրացուցիչ բյուջետային միջոցներ ներգրավելու կարիք չի լինի։ Թերևս հակիրճ այսքանը, հարգելի գործընկերներ, շնորհակալ եմ։ Շնորհակալություն, հարցերի համար կարող եք հերթագրվել, հերթագրում։